Արդյուն, եթե ռում կարգին փոխանցային զրույցներն է, վերցրեք թուղթու գրիչ եւ հարմար տեղավորվեք հեռուստաէկրանների առաջ։ Այսօր մենք չլսված ու չտեսնված ուտեստներ ենք պատրաստելու։ Իր խոհանոցային ունակություններով, նախասիրություններով մեզ, նաև ձեզ, զարմացնելու է, հիացնելու է, ինչու՞ չէ, Շուշի Խանդամիրյանի անվան պետական թատրոնի գլխավոր ադմինիստրատոր, գյումրեցի, գրող արձակագիր Լիլիթ Մկրտչյանը։ Ողջույն, Լիլիթ, շատ ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում։ Ես էլ եմ շատ ուրախ։ Եվ մի տեսակ սրտի թրթիրով ենք սպասում, թե ինչ եք պատրաստելու, մանավանդ, երբ որ գիտենք, թե ինչից ենք պատրաստելու։ Այսօր մենք տավարի ուղը ունենք։ Այո, ասեմ, որ Գյումրու խոհանոցից վերցրված ուտեստներ ենք այսօր պատրաստելու, քանի որ մեր շատ ճանաչված քյալա ասված ուտեստը չեն կարող պատրաստել, որովհետև շատ ժամանակատար է եւ Գյումրիում կպատրաստենք։ Այո, անպայման։ Դրա համար մի փոքրիկ մաստիկ վերցնենք, պատրաստելու ենք տավարի ուղեղ։ Ուհ։ Եվ նաեւ պատրաստելու ենք պանրխար, որը նույնպես գյումրվա ուտեստ է, բայց մի քիչ ուրիշ համով է ստացվելու, որովհետև մեզ հայտնի չեչիլ պանիրը մենք Արցախում չգտանք։ Այո, փոխարինելու ենք ուրիշ պանիրով։ Ես արդեն համոզվեցի, որ Գյումրվա խոհանոցի ուտեստներ պատրաստելու համար պետք է մթերքներ պատվիրել Գյումրից։ Եվ պանիրներ դժվար գտնել, անհնար էր նույնիսկ պանիրը գտնել։ Պարզվեց, որ տավարի ուղեղ մենք այդքան էլ շատ չենք օգտագործում ու շատ դժվար է տեղում գտնել։ Ի խոսքով, ունենք այն, ինչ ունենք։ Ասենք գործի։ Այո, սկսենք։ Ինչ ենք սկսում, Լիլիթ։ Սկսենք ուղեղից։ Երևի սկսեմ ուղեղը մաքրելուց, կտրելուց եւ ընթացքում պատմեմ նաեւ ուղեղի հետ կապված ինչ միջադեպեր են տեղի ունեցել Արցախում։ Որ նոր է եկել Արցախ։ Նաեւ ներողություն եմ խնդրում, նաեւ ինձ հանձնարարեք, ինչ անեմ ես։ Մասնագից եք դառնալու, վերցնում եք, որ մենք մյուս ուղեղն էլ դուք։ Ուրիշանելու բաճկա։ Ուրիշանելու բաճկա։ Ահա, կարող է, պիպարները կարող եք անել դուք։ Բայց լավ է, փորձեմ, եթե զգուշությամբ չփչացնեք, նուրբ, ինքը նուրբ է։ Իսկ եթե փչացնեմ հանկարծ։ Իսկ եթե փչացնեք, խոհանոցից դուրս կանենք ձեզ։ Իրան մեջտեղից բաժանում ենք, ասեմ նաև, որ ես կենսաքիմիկ եմ, եւ այս գործը շատ սիրելի ինձ համար։ Առհասարակ մսակեր են գյումրեցիները, ի տարբերություն Արցախի, բայց մի քիչ մուսակեր։ Արցախում ավելի շատ դուք ուտում եք կանաչեղեն։ Ես որ նոր եի եկել Արցախ, ժինգյալով հաց էին հյուրասիրում, ձեր ավանդական ժինգյալով հացը, որ անմահական ուտեստ, փորձիր, առաջի երկու անգամը փորձեցի։ Եվ մի տեսակ ամբովանդակ բան կար նրա մեջ, մսի պակասություններ։ Բայց հետո սովորեցի իհարկե արդեն։ Գյումրին ոչ միայն քյալեն է հայտնի ուտեստ, նաև մեզանից է դուրս եկել խաշը։ Հա՞։ Այո, յուրահատուկ մենք խաշի սեզոն ունենք, խաշի բացում ունենք, ազգովի խաշի սեզոն։ Ազգովի խաշ ուտելու ձեր մոտ խաշը ուրիշ ձև են ուտում։ Կարծես թե մի փոքր ստացվեց բաժանը։ Այո, շատ լավ է ստացվում։ Լրիվ բաժանեք, այդ մեջտեղի հատված առանձնացրեք կես այս կողմ, կես այն կողմ, երկարավուն ուղեղը։ Իսկ կապունի ուղեղի ձախ կիսագունն եք պատրաստում, թե աջ կիսագունն եք պատրաստում։ Համային առիթով կապ չունի, կարծում եմ։ Դե մտածեցի, ասեցի գուցե ձախ կիսագունն ուրիշ համունի, աջ ուրիշ համունի։ Կարող է ունի, բայց չեմ խորացել։ Բայց քյալեն, որ պատրաստում են, ասեմ, որ այնտեղ շատ մսային համերի տարբեր ությունները շատ-շատ են, տարբեր մասերից տարբեր մսային համեր կարող եք տեսնել, այո։ Եվ խաշի մասին խոսեմ, որ մեր մոտ խաշը մի քիչ ավելի ուրիշ ձև է պատրաստվում, քան ձեր մոտ, եւ ուտվում է ուրիշ ձև, այդ մի այլ տեսակի արարողություն է։ Նախ վրաները գցում են մեծ սրբիջ, ամանի վրա ծածկում են իրանք, որ խաշը չպաղի, այդ հատուկ բան ունի, որ չսարչի ուտեստը։ Եվ ուտում են բացառապես ձեռքերով, գտալով ուտել չկա։ Դե մեզ մոտ տել են ավանդական խաշ ուտողները, էլի ձեռքով են։ Որպես սուբ է ուտվում։ Կա ժամանակի ընթացքում ժամանակակից մոտեցումներ են առաջացել։ Այո, բայց համայնը իհարկե մնում է բաժանել հաջողվեց, բայց այդ քաշին հանելը չի ստացվում։ Ես հիմա ձեզ կօգնեմ, ինքը շատ հեշտությամբ դուրս է գալիս, որ նոր արնոտված մասերով քաշիները պետք է մաքրենք, որ ինքը հետո ուտելուց մեզ
Հայհաջություններ չպատճառի։ Այս արկերի մեջ էս կաշիներ, այս շատ լավ ստացում է, ուղակի չեք ուզում անել, ուզում է գլուխ պահել մեր մոտ։ Մեր մոտ Գյումրիում կան շուկայում մսնոցներ, մստավաճառներ, որոնց մոտ շատ բնական է, որ մտնում ես, հարցնում ես, ուղեղ ունեք, պոչ ունեք, ոտքեր, մեր մոտ ամեն մասը առանձնացրած վաճառում են, և շատ բնական երևույթ է, որ մտնում ես մսավաճառին, հարցնում ես, ուղեղ ունեք։ Առաջի անգամ, որ Ստեփանակերտում մսավաճառին մոտեցա, շատ սովորական է, ոչ մի հետին մտքի, հարցրեցի, ուղեղ ունեք, շատ ես բարգացած հայացքով նայեց վրաս, ինչ ես ասում, այդտեղ արդեն ես հասկացա, որ Արցախում ուղեղ չեն ուտում։ Հիմա չեք առնում Արցախում ուղեղ։ Այո, իհարկե, ոնց կարելի։ Արդեն ձեզ սովորել են։ Այո, ես արդեն նրանց մշտական հաճախորդն եմ, նրանք գիտեն, որ եթե լինում է տավարի ուղեղ, ապա ես անպայման վերցնում եմ, նույնիսկ հեռախոսահամարներ են փոխանակվել, ես օգնեմ ձեզ, ես մի կիսակունդը վերցնում ինձ։ Դե հա, ես ես մեկից հազիվ գլուխանեմ։ Լիլիթ, Գյումրվա խոհանոցի այսպես համը, հոտը, որն է, կա մի բան, առանց որի դժվար է պատկերացնել Գյումրվա խոհանոց։ Գյումրվա խոհանոցի համը յուրահատուկ է, Գյումրու ամեն ինչն է յուրահատուկ։ Հիմա ասում են գյումրեցիները գլուխ կովան են, հետո ասում են գլուխ ունեն, որ կկովան։ Մեր մոտ շատ համեղ է ջուրը, ես կարծում եմ, որ դրա հետ կապված ամեն ինչ ավելի համով է մեր մոտ։ Մենք ոչ մի կենտանուց, ոչ մի բան չենք թափում, մենք ամեն ինչ ուտում ենք, ոտքերից սկսած, գլխից վերջացրած։ Ոյ, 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 կարծես թե ստացվում է, տեսեք, տեսեք ինչ։ Ահա, այ այդ դեպք, տեսեք։ Ինչ լավ գեղեցիկ դուրս է գալիս թաղանթը։ Այդ թաղանթը եփվելուց ինքը կպնդանա, եթե չհանենք, և քիմքին հաճելի չի լինի ինքը, բայց որ դուրս է գալիս, ավելի նուրբ է դառնում։ Լիտ, սիրում եք պատրաստել։ Այո, սիրում եմ պատրաստել, կուխնիայում հաճախ եմ լինում։ Միայն Գյումրվա խոհանոց, թե փորձել սիրում եք, փորձարկումներ նաև խոհանոցում սիրում եք։ Ես ոչ մի անգամ չեմ պատրաստում ինչ-որ ուտեստ նախապես գրված բաղադրատոմսով։ Իմ մոտ միշտ լինում է պատրաստել այն, ինչ որ կա տանը, և միշտ զարմանում եմ հյուրերս, որ ինչից ինչ եմ կարողացել սարքել, ինչ համադրություններ եմ պատրաստվել, կարծում եմ, որ եթե այդքան շատ գովում են, ապա ստացվել է, ասեմ, որ շատ լավ ուղեղ են տվել ձեզ, շատ թարմ խելացի կովի ուղեղ է, լավ մեծ, ծալքերը շատ են, ծալքերը շատ են, ուղեղի ծալքերը շատ են, այո, ես վերջացնում եմ, տեսնեմ, այո, այս մասը, բայց մի քիչ լավ չստացվեց, դե մի բան արեք, վերցնում ենք, այստեղից հանում ենք, և վերջ լիմոն ենք կտրատում, կես լիմոն, կես լիմոնի չափով համայրը դնում ենք իր հետ, կլեպով, ավելացնում ենք աղ և սառաչյուր, և դնում ենք կրագին, աղ ենք անում, ինքը աղ շատ է սիրում, ինչքան աղը լինի, այդքան ավելի լավ, և դնում ենք կրագին, ես պետք է փակել, չէ, բերանը բաց լինի, որովհետև ինքը փրփուր է տալու, ահա, որ չթափվի։ Շատ լավ, հիմա անցնում ենք առաջ, երևի բանջարեղեն ենք կտրտում արդեն։ Այո, բայց ես առաջարկում եմ, որ հավասար վերջացնենք բոլոր ուտեստները, դուք պատրաստեք սոխարած, ես բանջարեղենը։ Խնդիր չեմ տեսնում, շատ լավ, իլիտ, ինչպես հասկացա, Արցախյան խոհանոցից ժենգյալով հաց չհավանեցիք, սկզբնական շրջանում, այո, բայց հիմա արդեն նույնիսկ սիրում եմ։ Համակերպել եք, որ կարելի է նաև առանց մսի մի բան ուտել Արցախը։ Այո։ Իսկ առհասարակ Արցախյան խոհանոցից ինչ եք սիրում, ինչ եք պատրաստում, կա մի բան, որ պատրաստում եք Արցախյան խոհանոցին։ Երևի ինչպես որ ես իմ բարբարը չեմ թավաճանում, երբևէ չեմ խոսում Արցախյան բարբարով, նույնը վերաբերվում է նաև խոհանոցին, բայց ասեմ, որ նման խոհանոց ունենք, ուղղակի ձեր մոտ մի քիչ ուրիշ են, ինչպես որ բարբարն է մեր շատ նման, ի դեպ Գյումրու բարբարը շատ նման է Արցախի բարբարին, ուղղակի այնտեղ մի քիչ տարրերի փոփոխություններ ունեք դուք, մենք մի քիչ կոպիտ ենք խոսում, դուք մի քիչ ավելի քնքշացնում եք վերջավորությունները, բայց նույն բառերն ունենք, ինչպես որ
օրինակ սայլուկը, որ ամբողջ Հայաստանում սայլուկը կա մենակ Գյումրու բարբարում, եւ դուք ունեք սահլիկ, որը նույն համարժեք բառն է, այդ ունեք միայն մենք եւ դուք, ինչպես որ նման է, խոհանոցնել է նման, բարբարնել է նման, ես սիրահարված եմ Գյումրին, ես ինչ թեմայով էլ որ խոսեք, իմ համար Գյումրին առաջնահերթն է, նայած որ Արցախն եմ շատ սիրում, իհարկե որ այսքան ժամանակ մնացել եմ Արցախում, նշանակում է որ Արցախն էլ իմ սրտին շատ մոտ բնակավայր է։ Այ ձեր Facebook-յան էջում այսպիսի մի գրառում եմ հանդիպել, Մայլից Մայլա պատմածքաշարքից, գրել եք, որ Լեննագանը կտարբերվի Հայաստանի ու աշխարհի մեկ էլ քաղաքներից, ընդդի գլուխ գովալ, չէ, դիկ պեչատով հաստատված է։ Այո, իհարկե։ Ինչով է այդքան առանձնահատուկ Գյումրին։ Գյումրին առանձնահատուկ է իր ամեն ինչով, իր հումորով առաջի հերթին, որ ամեն այդ մեծ ցավը, որ Գյումրին տեսավ 88-ը թվին, դրանից հետո ոնց ինքը կարողացավ ոտքի կանգնել, այդ յուրահատուկ հումորի շնորհիվ է Գյումրու, եւ Գյումրին ամեն ինչով է յուրահատուկ, Գյումրին խայսատով քաղաք է, Գյումրու բնակիչները յուրահատուկ են, Գյումրու շուկան յուրահատուկ է, հումորն է շատ։ Յուրաքանչյուր քաղաքում, քաղաքի այսպես բնավորությունը զգալու, հասկանալու համար ես գտնում եմ, որ պետք է գնալ տվյալ քաղաքի շուկա։ Այո, շատ ճիշտ եք մտածել։ Միշտ հետաքրքիր իրադարձություններ են տեղի ունենում շուկաներում։ Այո, այն ինչ կպատմեք Գյումրվա շուկաներից։ Նոր որ Facebook-ում դուք նայեցիք, պատմվածքների շարքը Մայլից Մայլա, այսինքն Մայլեն մեր մոտ թաղն է, թաղից թաղ պատմություններն են։ Նոր գիրք է, որ տպագրվելու է Հուսով եմ աշնանը, այնտեղ պատմվածքների մեջ նաև կա շուկային վերաբերվող մեր յուրահատկությունները, որ շուկայում, շուկայի պատմությունները, որ մեր շուկայի պես մտածում եմ, որ ոչ մի քաղաքը երևի չունի, ինձ լացացրեցիք դուք մի քիչ, Սոխով թե հիշողություններով։ Հիշողությունները գումարվեցին Սոխին։ Մեր մոտ ուրիշ բազարներում, ես չէ, շուկաներում չեմ տեսել, որ վաճառողը պնդի, ստիպի, որ պետք է փորձես, տվյալ բանջարեղենը պետք է փորձես, եւ քաղաքը, քանի որ փոքր է, համարյա բոլորն իրար ճանաչում են, այնտեղ տարբեր ձև են գովերգում իրանց վաճառքի համված ապրանքը, մի հատ մարդ ունենք, որ միշտ ինքը ապրանքը վաճառելիս ասում է, տեսեք ինչ տանձ է, տարեք կերեք, երբ որ կռնակ փարեն բերեք, այդ բանը, որ մարդիկ իրար ճանաչում են, կարող են նաև սպասել մինչև աշխատավարձին, նպաստին, թոշակին, եւ մարդը մարդով մարդ է, այնպես են անում, որ ոչ մեկը ինչ-որ բանից զուրկ չմնա մինչև գումար ունենալը, դա էլ է յուրահատուկ մեր մոտ։ Ասեմ, որ շատ ավանդապա մարդիկ են Գյումրիում, դա էլ որ համեմատում ենք Արցախի հետ, մի քիչ ուրիշ է, Արցախում ավելի շատ ազատ են աղջիկները, բայց մեր մոտ այդպես չէ, օրինակ առաջի անգամ Արցախում երեխաներից եմ իմացել ու շատ եմ զարմացել, որ հարցնում ես, ում տղեն ես, անպայման մամայի անունն է տալիս, բայց Գյումրիում նման բան չկա, որ Գյումրիում հարցնես, անպայման պապայի անունն են տալիս, այդ Արցախում մայր իշխանությունից է երևի գալիս, մամաներն ավելի հեղինակավոր են, քան պապաները։ Այո, չի այսի։ Ես իշքան շփվել եմ երեխաների հետ, այդ եմ զգացել, բայց մեր մոտ մի քիչ ուրիշ է, որ Արցախից գալիս են Գյումրի, զարմանում են, որ ժամը 7-ից հետո աղջիկը դրսում չի լինում, մի քիչ ավանդապահ են, ինձ թվում է, որ ավելի լավ է, ես կողմ եմ դրան։ Ես սուխը կտրտել եմ, բայց պետք է կարաքով պետք է սոխարածը պատրաստենք։ Այո, սոխարածն ենք պատրաստում։ Նաև սոխարածը մենք պատրաստում ենք պանրախաշի համար։ Այո, սոխարածը պանրախաշի համար։ Այսքան կարաք բավական է, Լիլիթ։ Այո։ Թող շատ լինի, եկեք գյումրեցիք շատ-շատ են պատրաստում։ Լիլիթ, մի կոլորիտային քաղաքից եկել եք մեկ այլ կոլորիտային քաղաք, Գյումրից եկել եք Շուշի։ Շուշին էլ այ ինչպես ընդունեցիք Շուշին, նման է Գյումրիին, կարողացաք այդ համն ու հոտը գտնել Շուշիում, նմանատիպ համ ու հոտ գտնել Շուշիում։ Իհարկե առաջի բանն էր, որ Գյումրին Շուշին շատ նման է օտով, խայսյատով է նաև նման, որ Շուշին էլ ունի խայսյատ, ինքը այնտեղ որ մի քիչ տխուր պատմություններ է լինում, համընկնում է, բայց խայսյատային բան է, որ ամբողջությամբ մառախուղը փակում է քաղաքին, որ ուրախ է, ավելի շատ ջբի դնե, բարգածած վաղտը լավ ուժեղ քամիներն է, Ստեփանակերտում այդպես չէ, միապաղաղ քաղաք է, ինքը խայսյատ չունի, բայց Շուշին ունի խայսյատ,
նման է, Գյումրու մի թաղամասին է նման ինքը, հին քաղաք է, եպ, հաճելի է Շուշիում ապրելը, ասեմ, որ գրողներին երևի անհրաժեշտ է, որ տեղայինք փոխեն, օրինակ ես հիմա մտածում եմ, որ եթե չապրեի Շուշիում, հաստատ իմ այս երկու գրքերը չէի կարողանա գրել, որովհետև եթե լինում ես միշտ նույն միջավայրի մեջ, սովորական է դառնում քեզ այդ պատմությունները, խոստելաոճը, հիշողություններն ավելի խորն են գնում, քնում են, չեն արթնանում, իսկ եթե քաղաքից մի քիչ հեռու ես գտնվում, ավելի կարոտով ես հիշում, ավելի լավ պատմություններ ես հիշում եւ դրանք դառնում են գիրք։ Կարող է մի ժամանակաշրջան, որ նաև Շուշիի մասին գրեք, Մայլից Մայլան դառնա Շուշիի մասին, կամ մեկ այլ Մայլից Մայլա դառնա Շուշիի մասին։ Այո, ասեմ, որ նախապատրաստական հողը կա արդեն, հենց որ Շուշիից գնացի, ասենք գրեմ Շուշիի մասին։ Քանի դեռ Շուշիում եմ, Շուշիի մասին արդեն նախապատրաստական մի հատ մեծ պատմվածք ունեմ արդեն գրած, ոչ միայն Շուշիի մասին, ամբողջ Արցախի մասին, մի քիչ ավելի երևի քննադատական թեմաներով եմ մոտեցել։ Ինչ հետաքրքիր է, ինչ թեմաների մասին։ Օտակատիլային նարկոզ է կոչվում պատմվածքը, որ շատ անտարբերություն կա, մարդկանց մեջ անտարբերությունն է։ Ես այդպես եմ տեսնում, որ յուրաքանչյուր հարցին անտարբեր են մոտենում, այնտեղ տարբեր բնագավառներից վերցված բաներն է, որ մի քիչ անսովոր է, բայց այստեղ ընդունվում է, որ չկա, ասենք, ճաշտարապետություն, կա ճաշտարապետի հաստիկներ, նրա քարտուղար, քարտուղարի քարտուղար, քարտուղարի քարտուղար, քաղաքապետարանի նույն օրինակը, նման բնագավառներին վերաբերվող բան է։ Երևի Արցախից կգնամ, նոր կտպագրեմ։ Ամեն դեպքում մենք սպասում ենք։ Թայկուս քննադատական, բայց մենք սպասում ենք այդ պատմվածքին։ Այո, իհարկե։ Հիմա պատմում ենք Պանրխաշից, Պանրխաշային կերագրատեսակն է, որ ամեն մեկը պատրաստում է իր համար, այսինքն պատրաստ է կերակուրը, լինելու է քո ապստերի մեջ եւ էլ ինքը կրակի վրա չի եփելու։ Հաստատ այսօր իմ համար պիտի ես Պանրխաշ պատրաստեմ։ Այո։ Ես կարծես թե այսօր կմնամ առանց Պանրխաշի։ Ոչ, իհարկե շատ հեշտ պատրաստող է, վերցնում ենք լավաշը, բայց ես չգիտեմ ինչպես պատրաստել։ Ես անում եմ, դուք կրկնում եք։ Դե լավ։ Վերցնում ենք լավաշ, տալիս ենք ձեզ լավաշ, նայած արդեն ամեն մեկի ես լավաշ պետք է չոր լինի, թե չէ, երկար-երկար կտրտում ենք։ Ինքը խաշի լավաշը լավաշով չեմ պատրաստում, սովորական փափուկ լավաշով, նայած լեննագանցու բերանը մեծ է, լեննագանցին կարող է մեծ կտորներով տնել, այդ բացի նրանից, որ ասում են գլուխ կովանն են, նաև ասում են մեծ բերան են։ Հա, ինչու շատ ճիշտ են ասում, շատ դրանից է գալիս։ Պանիրն եք կտրտում։ Այո, շեշտ չէր վերցնում եք, լավաշը վերցնում ենք պանիրը։ Եվ այսպես նայած թե ինչքան եք դուք ուտելու։ Ես մտածում եմ, որ այս կորոնավիրուսի ժամանակ շատ հարգի ճաշատեսակ է սա։ Հա։ Այո, կպնում են միայն քո ձեռքերը, ես միշտ ձեռքերով եմ պատրաստում, նախ մարդու համը պետք է անցնի պատրաստած կերագրույն, չեմ ընդունում ռեզինե ձեռնոցներ, դրանք ավելի շատ ինձ թվում է, որ բակտերիաները խտացնող վատ հատկություններ ունեն։ Դիտիք, պատմվածքներից բացի նաև հեքիաթներ եք գրում։ Այո, հեքիաթներ եմ գրում, նաև ասեմ, որ հեքիաթներից բացի ունեմ պիեսներ, պիեսներիցս մեկը թատրոնում բեմադրվել է, խաղացվել է, Հայմուկը, Վիլյամ Սարոյանի Հայմուկը, Վիլյամ Սարոյանի երեք պատմվածքների հիման վրա արված գործ է, բեմադրությունն արել ենք, 16 թվականին խաղացել ենք, ասում եմ, որ հաջողված ներկայացում էր, երեխաները սիրեցին, իհարկե մեծերն ավելի շատ։ Հեքիաթի հեղինակը հավատում է հեքիաթի բարի ուշին, այն որ այո, միշտ հեքիաթը մի քիչ ավելի շատ հորինող է, ես իրան ասում եմ հորինող, մոգոնող, ոչ մի բանից չեղած բան է հորինում ինքը,
Ինձ թվում է, եթե ամեն բան, նույնիսկ պատմվածքը, նույնիսկ երգը, եթե չհավատաս, ինքը չի ստացվի։ Նույնը նաև հեքիաթն է, պետք է հավատաս հեքիաթին, ցանկացած հեքիաթ իր մեջ հեղինակն ունի իր համար արդեն բնականից արդեն ծանոթ կամ շփվող ինչ-որ մեկը, որ իր բարի հերոսն է, իմ հեքիաթների բարի հերոսը, քույրիկս է փոքրիկ, նայած տարբեր հեքիաթների մեջ, նայած ինչ չար կա, չարի հիմնականում մեկն է, բայց բարիները շատ են, ուստի և բարին հաղթելու է նրան։ Իրականության մեջ մի տեսակ ավելի հեշտ է հեքիաթին հավատալով, հեքիաթով ապրել, թե ավելի սա մի քիչ ավելի դժվարացնում է կամ։ Ինքնախաղաղության նման բան է, ինձ թվում է, դա հեքիաթով ապրելը, մարդ պետք է հավատա հեքիաթին, պետք է հավատա անպայման հրաշքի ուժին, դա պետք է անպայման լինի, բայց նաև դա իրականությունը, որից մարդ պետք է չկտրվի և իրան մենակ հեքիաթների աշխարհում չտեսնի։ Իրականության մեջ մնալը շատ լավ բան է։ Ես առաջարկում եմ, վերջացնենք բանրխաշը, մի քիչ փորձեք և ուղեղը պատրաստ կլինի։ Բանրխաշի վրա ավելացնում ենք սոխառածը, քանի որ ամեն մեկ իր ափսեն է պատրաստում, ըստ ճաշակի, ով իշքան է սիրում ավելացնել սոխառած։ Դե, չգիտեմ բանրխաշի մեջ որքան լավ կլինի, որքան սոխառածը համով կլինի, դե ելնելով մեր արցախյան խոհանոցի խաշիլից, Խաշիլում այ, այդքան խաշիլում այ, ես սոխարածը շատ եմ սիրում։ Այո։ Առաջնորդվենք խաշիլի չափով։ Ավելացում ենք վրան նաև երմանչուր, բայց ոչ այնքան, երևի առաջուց ես լսնեմ, որ տեսնեք, իրան չենք սարկում սուբիկ, ինքը պետք է լինի պինտ, այնքան, որ թրջվում է ինքը։ Փակել պետք է բերանը, որ ասենք պանիրը բացվի մի քիչ, թե պետք չի ընդհանրապես։ Չէ։ Այդպես բաներ չեն կնում։ Այսպես տնում ենք եւ վերջ։ Ես այստեղ արդեն բանջարեղենը տեղադրեմ գազ օջախին։ Ավելացնենք նաեւ ցետը այստեղ։ Քիչ այնպես ենք անում, որ լավաշները ամբողջությամբ թրջվեն, էլի ջրի մեջ ինքը ավելի փափկի։ Ցենք։ Ապա, ապա։ Հետաքրքիր է։ Կարելի է, ինչու՞ չէ։ Ինչու՞ չէ։ Ես էլ փորձեմ, տեսնեմ։ Կարելի է։ Առանց չեչիլ պաների ոնց է ստացվել պանր խաշը։ Մի տեսակ ոչ թե գյումրվա է երևի, թե իմպորտնի պանրխաշ է ստացվել երևի։ Իհարկե համը այն չէ, ինչ-որ չեջիլ պանիրով կստանայք, բայց մոտավորապես այսպես են ստանալու։ Կա նաև մի ասույթ, որ ասում են մարդ ինչ-որ ուտում է, օգնում է նրա այդ օրգանին։ Այսինքն փորձենք ուղեղ ուտել, ուղեղներս ավելի լավ աշխատեն։ Ես պատկերացնում եմ այն մարդիկ, ովքեր շատ սիրում են լեզու ուտել։ Այո, Գյումրիում շատ են սիրում լեզու ուտել, ասեմ, որ էլի Գյումրվա ուտեստների մեջ է մտնում, տավարի լեզուն, շատ լավ ինքը պատրաստվող, շատ համեղ է և շատ օգտակար է լեզվին, դրա համար գյումրեցիներին ասում են ամեն հարցի պատասխանը գրբաններում դրված է։ Հարաբախցիներին ասում են խոսքի տակի չմնամ։ Գյումրիում պատրաստելու ուղեղի ձևերից է նաև ուղեղով ծվածեղը, ձեր յուղուցուն, կարող եք փոխանել ուղեղձյու։ Ուղեղավ յուղուցյու։ Մին ուղեղինի ամման յուղուցյու կանիք, այս տարբերակն է։ Դե էլ է շատ համեղ ուտես։ Հետաքրքիր է, սա ուղեղի պատրաստման ավանդական եղանակն է։ Ոչ, սա ժամանակակից եղանակն է, ավանդականը ծվովն է, հիմնականը, որ քյալեն ուտում են, վերջնական պրոցեսը, որ մնում է միայն ոսկորները, երկրորդ օրը այդ ոսկորները կոտրում են, դուրս են բերում ուղեղը, և ուղեղը, ինչպես որ հայերի մոտ ընդունված է, ամանորին էլ է, չէ, ինչ-որ բան, որ մնում է հաջորդ օրը, ձու են ավելացնում, և նոր ուտեստ են սարքում, նույն ձևի բանն է, ուղեղն է, երկրորդ օրը գլուխը կոտրում են, ուղեղն են հանում և պատրաստում են ուղեղով ծվածը։ Չէ, Գյումրի պետք է գնալ մի քանի օրով, որպեսզի հասցնեն այդ ուղեղը գլուխը ջարդել, ուղեղը հանել, այո, Գյումրիում պետք է լինել ամեն ինչի ավանդական ընթացքը տեսնես։ Ամենաքիչը մի ամիսով պետք է լինել Գյումրի։ Հիմա ես ուղեղները տեղափոխեմ այստեղ, որ մի քիչ բանջարեղենի համը տա,
Ամբողջությամբ եք տեղափոխում Լիլիթ։ Այո, ամբողջությամբ ուղերները տեղափոխում ենք այստեղ։ Ինքը շուտ է եկվում։ Մի քիչ բանջարեղենի համը տա, եւ հետո կտեղափոխենք ապսեի մեջ։ Ի դեպ ասեմ, որ յուրահատուկ մի արդ բան ունեմ, որ ուտեստը հոդով եմ հասկանում, աղի է թե անալի։ Հա, հոդից զգում եմ, ինքը ալումինի է եղել, թե աղի է։ Այս դիբարից կծուն եւ քաղցրն եմ այդպես տարբերակում։ Հոտով տարբերակում եմ, կծու է թե քաղցր է, բայց աղնունալին չէ։ Հոտով նաև ճաշերն եմ տարբերում, կծու են, աղի են, քաղցր են, յուրահատկություն է։ Մեր նկարահանումներին աջակցելու մեզ աշխատանքային պայմաններ տրամադրելու համար շնորհակալություն ենք հայտնում Եվրոպա հյուրանոցային համալիրին։Ահա եւ պատրաստ է այսօրվա մեր այսօրվա չէ, այս շաբաթվա մեր գործոց ուղեղը։ 3 օր է ամբողջ քաղաքում ուղեղ ենք փնտրում, ահա արդյունքում տեսեք ինչ ենք ստացել։ Լիլիթը նաեւ մի հետաքրքիր սոուս է բերել։ Ինչ է սա, Լիլիթ։ Մինչև փորձելը ուզում եմ ներկայացնեք եւ նոր փորձենք։ Սա վրացական տղեմալին է, այս սոուսն է տղեմալին, որը պատրաստում են հիմնականում շրորով կամ հոնով, թթու։ Նույն սոուսը ես փորձել եմ պատրաստել շուշվա մոշով, դեռ չհասած։ Ահա, այ շատ կուզենայինք, որ մեր խոհանոցում եւ մեր ծրագրի շրջանակում պատրաստեինք նաեւ շուշվա մոշով տխեմալի, բայց քանի որ այս պրոցեսը երկար է, մի տեսակ նկարահանելու համար հարմար չէ, դրա համար պատրաստին ենք փորձելու, բայց մինչեւ տխեմալին այս տավարի ուղեղն եք փորձելու։ Առաջին անգամ։ Փորձենք։ Ինչքան նուրբ է ստացվել, Լիլիթ։ Այո, ինքը շատ նուրբ, շատ։ Ապա։ Շատ համով է, իրականում շատ համով։ Ով կպատկերացներ, որ տավարի ուղեղից կարելի է այսպիսի համով բան պատրաստել։ Ինչ ասեմ, դուք էլ փորձեք։ Այո, անպայման։ Լիլիթ, Գյումրվա բարբարով ինչպես հրաժեշտ կտայիք մեր հեռուստատեսողին։ Գյումրվա բարբարով լավ եղեք, ուրբաններ դեղնիմ, համով հաց կերեք, անուշ խորատա երեք, ամեն ինչ լավ կերեմ։ Դե, չթարգմանեմ, երևի հասկացաք։ Կհանդիպենք մեկ շաբաթից նոր համերով եւ նոր զրույցներով։ Առայժմ։